Սեպտեմբերի 27-ից հակառակորդի դեմ ծավալված մարտերի ընթացքում նա հատակված հերոսներից մեկն էլ 19-ամյա զինծառայող Կարեն Գրիգորյանն էր։ Իր ծննդավայրում Կապանում Կարենը եղել է շատ սիրված, հարգված, նա յուրահատուկ տեղ է ունեցել նաև իր ընտանիքում։ Կարենը իր ունակություններով հասցրել է փայլել տարբեր հարթակներում։ Նա երկար ժամանակ այցելել է դաշնամուրի դասերի, այնուհետև մեծ հաջողություններ է գրանցել կարատեում, որից ունի բազում մեդալներ և պատվոգրեր։ Ինչպես մնացած զինծառայողները, Կարեն Գրիգորյանը ևս սեպտեմբերի 27-ին բարձրացավ դիրքեր հայրենիքի պաշտպանության համար։ Մեծ զրույցում Կարենի մայրը վերհիշեց իրենց վերջին հեռախոս զրույցը, չմոռանալով շեշտել, որ Կարենը միշտ հույս էր տալիս իրեն, ասելով. «Չվախենաս, մամ ջան, չնայած մարտերը դաժան են, բայց գալու եմ, ես խոստացել եմ քեզ»։ Մինչ Կարենի մայրը սպասում էր իր որդու հերթական զանգին, որդին մարտական առաջադրանքը կատարելիս հերթապահության ժամանակ արկի պայթունից զոհվում է։ Տիկին Լալա, նախ ցավակցություններս եմ հայտնում, խոնարհումս եմ հայտնում ձեզ որպես հերոսացին մոր, որ նման որդի եք լույս աշխարհ բերել, ով իր կյանքը չխնայեց բոլորիս համար։ Տիկին Լալա, ձեր որդին Կարենը բոլորիս հիշողություններում առանձնացավ որպես աստվածաշունչը գրպանում զոհված հերոս։ Ուզում եմ խոսենք Կարենի մասին, ինչպիսին էր Կարենը, ինչ մանկություն է ունեցել։ Կարենը յուրահատուկ էր, այդպիսին ծնվել էր։ Ինքը ամեն ինչ ուզում էր ժամանակին, փոքրուց ամեն ինչ իմանա, ամեն ինչ հասնի, ամեն ինչ ունենա։ Ձեր միակ որդին էր։ Որդի միակն էր, հա։ Ինչպես իմացաք ձեր որդու զոհվելու բոթը։ Դե ամեն օր խոսներ, օրը մի անգամ, մի քանի փոքր երկու րոպեով, մի րոպեով, այդ օրը խոսեցի 16 հոկտեմբերի զոհվելու օրը։ Զոհվելու օրը առավոտը խոսեցինք, 19-ի հաջորդ օրվա առավոտը, որ խոստամ, առավոտը, որ ժամը եկավ, չխոսեց, մի քիչ համբերեցի, ամուսնուս ասեցի, բեր մեն զանգեմ են համարներով, որովհոր ինքը զանգել է, որտև անհանգիստ են։ Զանգեցի, դե միշտ վերցնում էին տղաները, կանչում էին, տեսնակավերցրեց, ասեց, մորքո չեմ կարող խոսամ, բայց կրակոցի ձայներ գալիս էր, արդյունքի պատերազմը խանգարում եմ, անջատեցի, որ հետո զանգեմ, ասի դրա համար չի զանգում երևի ինքը զբաղվածը, դե հետո SMS եկավ համարից, որ տենց բան չեմ կարող ասել, եթե տղամարդկա մորքո ջան թող հետ զանգի, հետո տղամարդիկ հետ զանգեցին ու իմացան։ Վերջին անգամ, երբ որ խոսում էիք, ինչ էր ասում Կարենը, մարտական ոգին ինչպիսին էր։ Միշտ ասում էր, չվախենաս, լավա լինելու, մենք հաղթում ենք, մենք բոլորին սպան է, առաջ են գնում, ամեն ինչ լավա, ամեն ինչ ունենք, մի վախեց, ամեն ինչ, ոչ մի բանի կարիք չունեմ, մնում է, որ հաղթանակ, մինչև էր չաղթենք ու վերջ, բացնի ես ամեն ինչը։ Ասում էր մի քիչ ինքն իր ասում, ամեն անգամ ասում էր, բան չի մնում, չվախենաք, լավա լինելու, մենք հաղթեցինք, լավա լինելու։ Աստվածաշունչը տանից էր տարել Տիկին Լալան։ Չէ, աստվածաշունչը չէր տարել, ինքը միան ցեպ ուներ Արծաթի խաչով, շատ հավատում է, միշտ նրան էր բանակնալ, բրեց ասեց, որ կամ տաս չի կարելի այնտեղ ցեպը գնաց, հետո իրանք զանգով խոսում էր, ասեց, եթե տերը բան արի, մի հատ զինվորի աստվածաշունչ հատվեց, բայց երկու աստվածաշունչ կար գրպանում, մեկը նոր կթակարան է, մեկը այդ քահանայի տվածն է, ասեց, է մեկի մեջ չիներուց բան կար, մի հատ անուն կար, ինչ-որ մեկն է, իրան նվիր է։ Այդ աստվածաշունչը հիմա ձեզ են փոխանցել Տիկին Լալա։ Իր հետ տվել են, երկու իրը, ինչ գրպանում և հեղա երևի բշտված գրպանը, դրանք են տվել ին։ Մնացած երևի թե հետո տան պատերազմից հետո, թե չկա, չգիտեմ, հեռախոսն էլ չկա։ Ինչ էր սիրում Կարենը, ինչ նախասիրություններ ունեն։ Ինքը կյանք էր սիրում, ուսում էր սիրում, գիրք էր սիրում, ինքը շատ մեծ հեռանկարներ ուներ, կառավարում էր սովորում եվրոպական համալսարանը, ասում էր կա իր բիզնես, իր գործը, ինքը չէր սիրում, Իրանը դնի, մտնեմ ծաների, հասնեմ շատ ծաներ, անեմ պետության, ակնեմ, ինքը սիրում էր սենց բարի գործը, էր շատ բարի, ինչ ուզենային, ոչ մեղկեն, ոչ ինձ, որ
Տիկին Լալա, քանի ամսվա ծառայող էր? Քանի ամսվա, օգոստոսի 24-ին էր գնացել, երկու ամիս չկարելի, մայիսից հետո այդ առել, 16-ին զոհվելա, 24-ին պիտի հալա երկու ամիս լայանար, ասի 26-ից պարելի ինձ Ղարաբաղ. Սիրով էր զորակոչվում? Հա, դա մենք չենք ուզում ենք առողջական խնդիրներ ուներ, մի տարի անցած տարի երկարա ձգել էին, առութմիա ուներ, միջնապատներ ու խնդիրներ ուներ, ես տարել էր գնացել էինք, արդեն առողջական խնդիրներով ասի սպասիլ ես, ինքը գներ վայնք ու մատեն աղջկանացներ, որ մամա զանգի չվերսնեք, ես համար մամա ես նարդը ոչ տանեք հիվանդա, ասմ էր մամա ես առողջ եմ խիչ տաղայ եմ խիչ, պետի գնամ ծառայ եմ, տղան պետի գնա ծառայի, մամա ծառայ եմ գամ, որ ես հանգիս գնեմ մանա պարտասվել եմ գամ իմ գործի մնամ, ինչ չխանգարին, ես չխանգարին. Պայքարես ու գնաց, ասմ էի որ գնաց, ես ներնել եմ մի գնաբանակելի խնդրում եմ, ասմ էր չէ մամա, ոնց ուրիշի մամաները, ուրիշների մամաները չեն ներնել, չես ներնելու, տղայեն պիտի ծառայեն։ Դուք իրավունք չունեք նման բաներ մտածել ու տիկին Լալա, որովհետև հերոս տղա եք մեծացրել, հերոս տղա եք տվել հայրենիքին։ Ինքը ֆիզիկապես գնացել ենք հոգեպես, ինքը շատ սիրում էին դպրոցում, դասարանում, փողոցում, ընկերները, շատ ընկերասերես, շատ լավ ընկերներ ունի, որ հիմա էլ են իմ կողքին, շատ լավ տղայր, ինստիտուտի սիրված ուսանողներ։ Իրականում չեմ գտնում բառեր, որպեսի ձեզ սփոփեմ, բայց միակ ձեր սփոփանքը պետք է լինի այն, որ դուք հերոսի մայր եք։ Դե ինձ իմ որդիներ պետք ինչի սետ հերոսը, բայց ինքը ասում է տղամտի կրծում, ինչ վախին, ասում այն չա, ոչ բանակից վախեց, ոչ ես չէ վախին, ոչ բանակից, ոչ կաղվելուս, ոչ լերնելուս, մարդով մերնով դիման այնչի համար ամերխն, ասում էր մամաս բավում իշ կինոյա, սանի այդ կինոյա, որ մենք մեն իշկ չենք տեսել, ոչ մի ամեն աստարստացելի մարդավիլ խոնարվում եմ ձեր առաջ։ Շնորհակալություն։ Պինդ եղեք, ստեսություն ձեզ։ Շնորհակալություն, ստեսություն։